ձեր հիմնական մեսիջները, ուղերձները, որովհետև անակնկալ եղավ։ Դուք տեսաք ամեն ինչ ուղիղ եթերից, այսօր ավելացնելու ոչինչ չունենք, գլխավոր նորությունը, այո, Ուժեղ Հայաստան կուսակցության ուժեղ թեկնածուն Սամվել Կարապետյանն է, մնացածը ինքներդ տեսաք, կարծում եմ ինքներդ զգացիք դահլիճի էներգետիկան և դրանով կարծում եմ ամեն ինչ ասված է, մենք ինչպես նշում էինք, մեր թեկնածուն մեր հասարակության կողմից ընդունելի է լինելու, ունենալու է այդ հավանությունը և այսօր դուք, հարգելի գործընկերներ, տեսաք, որ այդ հավանությունը իսկապես կա, փոփոխությունների սպասումը իսկապես կա և այդ փոփոխությունը շատ շուտով, ընդամենը 4 ամսից լինելու է։ Շնորհակալություն։ Հետագայում ինչ է սպասվում, ձեր քայլերը առաջիկա ինչ-որ որոշումներ կան, ամսաթվեր, ինչ-որ Մնացած ամեն բան կիմանաք հընթացս, այսօր այսքանը, մեր գլխավոր ուղերձը հնչեց դահլիճից, ավելացնելու ոչինչ չունեմ, այլ հարցազրույցներ նախատեսված չեն, սա էլ, քանի որ պնդեցիք, փոքրիկ մեկնաբանություն է, շնորհակալ եմ և նաև շնորհավորում եմ մեր հայրենակիցներին։ Այսօր Հայաստանի քաղաքական դաշտում մեծ իրադարձություն էր, փոփոխություններ բերող իրադարձություն էր։ Շնորհակալություն։